Ինչու են բոլորն ստաց, վեր կացեք։ Արագ, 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 վեր կացեք, բոլորդ կանգնեք։ Արագ, շուրումուր մի եկեք պայուսակներ տել հանգիս թողեք, ուղիղ կանգնեք։ Բարև ձեզ, նստեք։ Դուք պիտի նստեք, ինչպես ինձ է հարմար։ Դուք պիտի կանգնեք, երբ ես կասեմ։ Դուք իրավունք չունեք շատ հարցեր տալու, իրավունք չունեք ինքնուրույն որոշելու։ Դուք պիտի թույլտվություն վերցնեք ամեն բանի համար, որովհետև դուք աշակերտ եք, իսկ ես ուսուցիչ։ Ես իրոք ուսուցիչ եմ։ Ու քանի որ ուսուցիչ եմ, ձեզ մի պատմություն կպատմեմ։ Կար չկար մի ավազակ, կար Պրոկրուստես անունով։ Պրոկրուստեսը բռնում էր իր ծուղակն ընկած ճամփորդներին, պարկեսնում էր մի մաճակալի։ Եթե ճամփորդը մաճակալից կարճեր, ձեռքերն ու ոտքերն այնքան էին ծկում, մինչև հոդախախտանեն։ Իսկ եթե երկար էր, ոտքերի դուրս մնացած հատվածը կտրում էին։ Դաժան է, չէ՞։ Այս վերջերս տասի ժամանակ ինձ հանկարծ թվաց, թե ես էլ եմ Պրոկրուստես, ու բոլոր ուսուցիչները Պրոկրուստես են, դպրոցն էլ վերածվել է մի հսկայական Պրոկրուստյան մահճի։ Մեզ տալիս են պատրաստի մաճակալ ու ասում են աշակերտներին՝ տեղավորեք այս մաճակալի վրա։ Մենք ձեզ չենք օգնի, առանձնապես չենք աջակցի, աշխատավարձի հույս չունենաք, թղթաբանությունը շատ խիստ կստուգենք, բայց 12-րդ դասարանում բոլոր աշակերտները պիտի լինեն ճիշտ այս մաճակալի չափով։ Արդյունքում 12-րդ դասարանում աշակերտները հարցնում են, ինչ գույնի գրիչով գրեմ։ 8-րդ դասարանում հարցնում են, ինչ տետր բերեմ։ 5-րդ դասարանցիները չեն կարող որոշել վարժության պահանջից հետո տող բաց թողնեն, թե չէ։ Աղյուսակը ոնց գծեմ, վերնագիրն ինչ գույնով գրեմ, կլինի ալբոմի թղթի վրա գրեմ, կարելի է ջուր խմեմ, այսպիսի հարցերը ինձ սկզբում նյարդայնացնում էին։ Հետո փորձեցի պատճառը հասկանալ։ Մուշտարու աչքով 4 կողմի նայելի ինձ մյուս ուսուցիչներին, մեր վարքին։ Մենք վերցնում ենք 25-30 աշակերտներին, նստեցնում ենք մի դասասենյակում ու ստիպում ենք նույն ժամանակահատվածում նույն գործողությունն անել նույն տեմպով ու արագությամբ։ Իսկ որպեսզի գոնե կարողանանք շփվել, հաղորդակցվել աշակերտների հետ, դասարանում պիտի լուր լինի։ Ո՞նց ենք մենք այդ լրությանը հասնում։ 5-րդ դասարանում մի պատ ասի ժամանակ աղմուկ բարձրացավ ու աշակերտներից մեկը ինձ ասաց, ինկեր Խաչատրյան, միան բարձր ճվացեք, սաղս խելոք կմնանք։ Մենք չենք սովորեցնում աշակերտներին կարգապա լինել, մենք ստիպում ենք ենթարկվել ու ամեն ինչում ենթարկվել, երբ նստել, որտեղ նստել, ինչ ասել, ինչ մտածել, որովհետև այլ տարբերակ մեզ ենթարկելու աշակերտների 30% խումբը մենք ուղղակի չունենք։ Երբեմն խոսքը շատ մանրուկ թվացող բաների մասին է, օրինակ ուսուցիչը ստիպում է, որ բառը գրեն կապույտ գրիչով, իսկ բաց թողնված տառը լրացնեն կանաչ գրիչով, ու խիստ նախատում է, եթե գույները փոխված են։ Ստիպում է նույն կազմով տետր բերել ու պատժում է, եթե որևէ մեկը այլ կազմով տետր է բերել։ Պահանջում է, որ վարժությունից հետո 2 վանդակ բաց թողնեն, իսկ պահանջից հետո 3 վանդակ ու նորից խիստ նախատանք, եթե թիվը փոխված է։ Ուսուցիչը նախատում է, պատժում է, ստիպում է, պահանջում է, որովհետև այլ տարբերակ իրեն ենթարկելու ուսուցիչը չունի։ Ավելի ճիշտ տարբերակ, ավելի գուցե բարդ տարբերակ փնտրելու ուսուցիչը ոչ ժամանակ ունի, հաճախ ոչ էլ ժամանակ ու տրամադրություն։ Մեր կրթական բոլոր ամբիոններից, բոլոր կրթական փաստաթղթերում ու չափորոշիչներում, բոլոր մեթոդական նյութերում մենք խոսում ենք աշակերտակենտրոն ուսուցման մասին, որտեղ կենտրոնում աշակերտն է, աշակերտի կարծիքն է, այդ կարծիքը հայտնելու ունակությունն է։ Բայց հետաքրքիր է արդյոք մեզ աշակերտի կարծիքը։ Նույն 5-րդ դասարանում խնդրեցի յուրաքանչյուր հեքիաթը կարդալուց հետո մտածել, հեքիաթը հավանել են, թե չեն հավանել։ Հետո էլ հարցի իսկ պարտադիր է, որ բոլորս հավանենք այդ հեքիաթը, մի քանի հոգի վստահ ասացին այո։ Մի քանի տաս հետո, երբ արդեն հեքիաթի մասին էինք խոսում, պիտի կերպարների մասին կարծիք հայտնեին, աշակերտներից մեկը շատ մեծ հույսով հարցրեց, իսկ անկեղծ կարծիք հայտնենք, չէ, ու հույս ուներ, որ վախենում էր, որ կարող է բացասական պատասխան ստանալ։ Մի աղջիկ էլ վախեցած հարցրեց, իսկ պարտադիր է արդյոք դասագրքի նկարը արտանկարել տետրի մեջ, ու պատմեց, որ նախորդ դպրոցում իրենց ստիպել են անել դա, անկախ նրանից նկարել չգիտեն թե չէ։ Խնդրում եմ ձեռք բարձրացրեք, ձեզ երբևէ խնդրել են աշակերտի համար շահադրություն գրել, նկար նկարել, պաստառ սարքել։ Ունենք էլ, թեչ չեմ զարմանում, որ ձեռքերն այսքան շատ են, որովհետև ուսուցիչներին պետք չեն աշակերտների գրած շահադրությունները։ Ուսուցիչներին պետք են լավ գրված շահադրություններ, որովհետև եթե շահադրությունը վատ է գրված, ուսուցիչը պիտի սովորեցնի ավելի լավ շահադրություն գրել։ Իսկ դասարանում 30 հոգի է, ամեն մեկը տարբեր ընդունակություններ ունեն, տարբեր տեմպո արագություն ունեն սովորելու։ Մենք կրթական բոլոր փուլերում բավական լավ նպատակներ ենք դնում ու տարօրինակ ձևեր ենք ընտրում այդ նպատակներին հասնելու։ Հարցրեք կրթական գործընթացի հետ առնչվող ցանկացած մեկին. արդյոք կարևոր է
աշակերտի ստեղծագործական հնարավորությունները, սեփական ճանապարհը գտնելու կարողությունը զարգացնելու ու անպայման դրական պատասխան կստանաք։ Դեռ մի բան էլ կզարմանան, թե ես ինչ չարց եք տալիս դա օրինակ։ Սակայն առաջին դասարանից սկսած մենք աշակերտներին տալիս ենք միակ ճշմարտություն, խնդրի լուծման միակ տարբերակ, միակ ճիշտ վարվելակերպ ու արգելում ենք այլ ճանապարհ փնտրել։ Ամեն գրավոր աշխատանքից առաջ մի քանի աշակերտ ինձ անպայման հարցնում է, կարելի է արդյոք ջնջում անել, ջնջումը սխալ հաշվելու եմ, թե չէ։ Եվ խիստ զարմանում են, երբ դրական պատասխան են ստանում։ Ուսուցիչներից էլ ուսում են, որ պիտի արգելել ջնջումները, որովհետև ջնջումներով գրավորը փնթի տեսք ունի։ Մենք աշակերտին զրկում ենք ջնջում անելու, սխալվելու հնարավորությունից։ Սակայն հնարավոր է արդյոք որևէ բան սովորել, եթե սխալվելու իրավունք չունես։ Երբ աշակերտը վատ է սովորում, մենք ցածր գնահատական ենք դնում։ Երբ վատ վարք ունի, մենք պատժում ենք։ Երբ ենք մենք օգնում աշակերտին ավելի լավ սովորել։ Երբ ենք փորձում հասկանալ վատ վարքի պատճառը։ Չգիտեմ։ Ես նույնիսկ չգիտեմ, մենք դա անել չենք կարող, թե չենք ուզում։ Խնդիրն իհարկե մենակ դպրոցինը չէ։ Սկսվում է տնից, գնում մանկապարտեզ, ամենատարբեր խմբակներ մտնում, լողի, բարի, նկարչության, հետո նոր գալիս մեզ է հասնում։ Հարցրեք ցանկացած ծնողի, հենց ձեր կողքով նստած ծնողներից մեկին, քանի անգամ է առավոտյան իրենց տանը կռիվ եղել աշակերտի հագուստի վերաբերյալ, ու քանի անգամ է ծնողը թույլ տվել, որ երեխան ինքն ընտրի իր սեփական հագուստը։ Հետո գնացեք որևէ մանկապարտեզ մտեք, որևէ խմբակ մտեք, ես մի անգամ զարսապած նայում էի, թե ինչպես է լողի մարզիչը բղավում 3-4 տարեկան երեխայի վրա։ Միգուցե ժամանակն է հարցնենք ինքներս մեզ, ինչ է մեզ պետք։ Կարգապա երեխա, թե վախեցող ու ենթարկվող երեխա։ Ստեղծագործական հնակություններ ունեցող, սեփական կարծիք ունեցող, այդ կարծիքը հայտնելու ունակ աշակերտ, թե բարձր գնահատական ստացող աշակերտ։ Քանի այս հարցերն իրենց չեն տվել ամեն ուսուցիչ, ծնող, դաստիարակ, մենք ունենալու ենք 12 դասարանցիներ, որոնց համար գրիչի գույնը ընտրելը անլուծելի խնդիր է։